պատկերը մարդուն ճանաչում եք։ Չեմ ճանաչում։ Ո՞վ է։ Տեղականնա, վարչապետի։ Ոչ էլ ուզում եմ ճանաչել։ Չէ։ Չէ, չեմ ուզում ճանաչել։ Հա։ Ո՞վ է։ Փող վարչապետ։ Գրանավինյաննա։ Այո։ Ավինյանը չէ՞ դե Գրանավինյանը։ Նկարում պատկերված մարդուն ճանաչում եք։ Ավինյան։ Ամենը չեմ հիշում քնել։ Տիգրան։ Տիգրան Ավինյան։ Պաշտոնը գիտեք։ Փող վարչապետ։ Այո, Ավինյանին։ Տեղ եկեք, որ բացի փող վարչապետի պաշտոնը սպառեցնելուց, նաև պարոն Ավինյանը այժմ պարետ է հանդես գալիս եւ համակարգում է կորոնավիրուսի դեմ պայքարի հանձնաժողովը։ Այո, ես իրա Facebook-ին հետևում եի ու տեսնում եի, որ կորոնավիրուսի վերաբերյալ ինչ-որ բան էր ակցում, տեղեկություններ։ Ինչպես կգնահատեք պարոն Ավինյանի աշխատանքը։ Շատ լավ։ Գոհեք պարոն Ավինյանի աշխատանքից որպես պարետ։ Գիտեք ինչ, աշխատանքը նոր է սկսել, դուք չեք կարող որևէ բան ասել իր մասին։ Լավեր կազմակերպում եք։ Չեմ առնչվել, չեմ կարող ասել։ Այս պայդրությամբ ճիշտ ասած փոքր երկրի համար նման թիվ ունենալ ինձ համար մի քիչ ավելին է, քան սպասում էինք, բայց կարծում եմ, որ պետք է ավելի խստացվի, որովհետև այսօր ես դուրս եմ եկել, գործի բերումով դուրս եմ եկել, բայց տեսնում եմ փողոցներում լիքը մարդիկ կան, որ շատ իմիջայլոց են վերաբերում այս ամենին, եթե ես ինձ զրկում եմ լիքը բաներից, տանն եմ մնում, կարծում եմ լիքը մարդ պետք է զրկի նաև իրան։ Ինչ է կարծում կառավարությունը այս արտակարգ իրավիճակի պայմաններում, ինչ քայլեր պետք է ցանարկի, որպեսզի կորոնավիրուսը ավելի տարածում չգտնի Հայաստանում։ Եթե լինի համաճարակաբան կասեի։ Ինձ թվում է կառավարության ուժերը ինչքան հերիքում են, իրանք այդքան անում են ու ամեն ինչ շատ լավ։ Ազգային ժողովը այսօր օրինագիծ ընդունեց, ըստ որի նաև արդեն տուգանքներ է լինելու այն մարդկանց, ովքեր որ կվարակեն կորոնավիրուսով մնացածներին, նաև ազատազրկում։ Ինչ է կարծում, այս պատիժը մեղմ է թե ոչ։ Հետ ճիշտ ասած այդքան համամիտ չեմ, բայց փորձ ունեցել եմ, եթե գրպանին չեն կպնում մարդիկ, երբ գրպանին կպնում են, այդ դեպքում իրենք մի քիչ զգոն են դառնում։ Փառք Աստծո, մենք մահացության դեպքեր չունենք, բայց կարծում եմ Աստված ոչ անի, այդ դեպքում մարդիկ մի քիչ իրենց ավելի կհավաքեին, էլի ավելի զգոն կլինեն։ Ես ընդհանուր որ նայում եմ, նման զգոն վիճակ չեմ տեսնում։